Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում պետական բյուջեից 1.448 միլիոն դրամ համապատասխան ծրագրերի համար հատկացնելու վերաբերյալ նախագիծ, խոսքը 12 համայնքներում իրականացված թվով 14 սուբվենցիոն ծրագրերը ֆինանսավորելու մասին է, այս ծրագրերը հիմնականում ավարտվել են և կառավարության կողմից անհրաժեշտ է ֆինանսավորել։ Մարզային բաշխվածությունը հետևյալն է, Արատի մարզի համար 2 ծրագիր է մոտ 80 միլիոն դրամ, Արմավիրի մարզ 1 ծրագիր 8-7 միլիոն դրամ, Գեղարքունիքի մարզ 2 ծրագիր 50 միլիոն դրամ, Լոռու մարզ 2 ծրագիր 57 միլիոն դրամ և Լոռու մարզին նաև հատկացնում ենք եւս 122 միլիոն դրամ, նախորդ տարի հատկացրել էինք, այդ 7 ծրագրերում կար խնդիրներ, չենք վճարել, հիմա շտկել են, նորից հատկացնում ենք, որ վճարենք։ Կոտայքի մարզ 1 ծրագիր 5.6 միլիոն դրամ, Շիրակի մարզ 2 ծրագիր 913 միլիոն դրամ, այստեղ Գյումրիում շատ խոշոր ծրագիր է մի շարք փողոցների, հիմնականում դրա համար է գումարը այդքան մեծ, Վայոց ձոր 1 ծրագիր փոքր շտկում է տեղ ունեցել 854 000 դրամ, ուղղակի հատկացնում ենք, որ ծրագիրը փակեն, և Տավուշի մարզ 3 ծրագիր 179 միլիոն դրամ։ Այս որոշումը ընդունելով արդեն կստացվի, որ շուրջ 80 ծրագրի համար կառավարությունը այս տարի ֆինանսավորել է իր մասնաբաժինը և այդ ամբողջ գումարը կկազմի 5 միլիարդ 200 միլիոն դրամից ավել գումար։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Սանոսյան։ Սրանք բոլորը ավարտված ծրագրեր են, ճիշտ եմ հասկանում, և թվարկենք, որ ծրագրերի մասին է խոսքը, Արատի մարզում Արտաշատ համայնքի հասարակական շենքերի, մշակույթի տուն, համայնքային կենտրոններ և այլն վերանորոգման աշխատանքներ ավարտվել է 2022 թվականի ընթացքում։ Այստեղ մի դիտարկում անեմ, տեսեք, մշակույթի տների հետ կապված մի այսպիսի նուրբ հարց կա, մշակույթի տների հետ կապված սուբվենցիոն ծրագրերը հաստատելու ընթացքում պետք է պարտադիր նաև ծրագրային բովանդակային հատվածը ճշտել, որովհետև ես օրինակ ականատես եմ եղել դեպքերի, երբ այդ թվում սուբյեկցիոն ծրագրերի շրջանակները մշակույթի տներ ենք նորոգել, հետո գնացել ենք մտել, ասել են, վայ, տեսեք, շատ շնորհակալություն, կառավարությունն էլ աջակցեց, այս մշակույթի տունը նորոգեցինք, և ակնհայտ է, որ այդ նորոգումից հետո սենց փակել ենք սիրուն, և ամեն անգամ մտնում ենք, որ ասման նայում ես և գեղագիտական հաճույք ստանում, բայց ինչ ա տեղի ունենում ներսում, այսինքն շատ կարևոր է, որ երբ որ մենք մշակույթի տան սուբվենցիոն ծրագիր ենք հաստատում, պետք է համայնքի հետ պայմանավորվենք, այդտեղ ներսում ինչ ա տեղի ունենալու, ընդ որում այդտեղ սահմանափակումներ մենք չունենք, համայնքը ինքը պետք է նախաձեռնի և ասի, և մենք ըստայդեմ նաև հետագա պահպանման ծախսերի, բյուջետավորման հարցը, մանկապարտեզների պարագայում ոնց ենք անում, այսինքն միջև մենք հետագա բյուջետավորման հարցերը չենք տեսնում, որ պիտի կարգավորվեն կամ համայնքը պարտավորություն չի ստանձնում, և նույնն էլ այս դեպքում պիտի լինի գումարած դրա բովանդակային հատվածը, ընդհուպ ասենք կարող են օրինակ լինել պարտավորություն, որ տարին 2 անգամ թատերական խմբերի հյուրախաղ պետք է կազմակերպեն, եթե այդ մշակույթի տան պայմանները թույլ են տալիս, որովհետև մենք այդ ընդմորում մենք այլ ծրագրերով էլ աջակցում ենք, որ դա տեղի ունենա, բայց հիմա երբ որ խոսում ենք հյուրախաղերի մասին, օրինակ թատրոնների, տեսնում ենք, որ հիմնականում նախաձեռնությունը պետք է թատրոնների վրա լինի, բայց եթե կառավարությունը սուբվենցիայով բեմ ունեցող մշակույթ, իսկ փորձ ցույց է տալիս, որ հիմնականում մշակույթի տներում բեմ կա, ուրեմն մենք պետք է պարտավորություն դնենք, որ տարին, չգիտեմ, X թվով ներկայացում պետք է հրավիրել, թատերական ներկայացումներ պետք է այնտեղ տեղի ունենան, ընդ որում պրոֆեսիոնալ թատերական խմբերի, որպեսզի մշակույթը գնա հասնի մարզեր այդ բնակավայրեր, և երբ որ ասում եմ, որ աջակցում ենք այդ պրոցեսին, մենք դպրոցականների աբոնենտային ծրագիր ունենք, որի հետ կապված իհարկե պրոբլեմներ կամ պետք է այդ պրոբլեմները շտկենք, և այդ դպրոցի երեխաներին արդեն նաև մենք առնվազն համավճարել ենք, որ երեխաները հնարավորություն ունենան գնան վճարովի, ոչ թե անվճար, այլ վճարովի գնան այդ ներկայացումներին ներկա գտնվեն։
Այսինքն բովանդակային հատվածը ելեմ ասում ենք, չենք կարող ասել այ կանեք էս որպես միտք, բայց համայնք ինքը թող առաջարկի, բայց մենք էլ կարող ենք առաջարկություններ ներկայացնել, մանավանդ եթե մշակույթի տուն է, ենթադրում է, որ մեր մշակութային բլոկը կառավարության նույնպես այդտեղ ասելիք պետք է պարտադիր ունենա։ Իսկ այն մշակույթի տները, որոնք միջև հիմա արվել են, ես խնդրում եմ անպայման աուդիտ անել, թե ինչա այնտեղ տեղի ունենում։ Եթե բան տեղի չի ունենում և պատշաճ ձևով և չափով ծանրաբեռնված չեն մշակույթի տները, ուրեմն մշակույթի ԿԳՄՍ-ի և տարածքային կառավարման նախարարության համագործակցությամբ, պարոն Խաչատրյան, պետք է բովանդակությամբ լցնել դա անպայման։ Արարատի մարզի, Արարատ համայնքի, Արարատ բնակավայրի բանավանի ՈԿՖ բանավանի դրենաժային համակարգի կառուցում։ Արմավիրի մարզ, Արմավիր համայնքի Միասնիկյան բնակավայրի Մանկապարտեզ Հովակի ջեռուցման համակարգի կառուցում և սանհանգույցի վերանորոգում։ Գեղարքունիքի մարզ, Գավառ բնակավայրի կենտրոնական հրապարակում Արծունենի եղբայրների արձանի տեղադրում։ Մարտունի բնակավայրի համայնքապետարանի շենքի վերանորոգում։ Լոռու մարզ, Սպիտակ համայնքի Ջրաշեն բնակավայրի փողոցների վերակառուցման աշխատանքներ։ Առաջին փողոցի 6-րդ, 7-րդ, 8-րդ նրբանցքներ, 4-րդ և 7-րդ փողոցների տուֆ քարով սալապատման աշխատանքներ։ Տաշիր համայնքի Նորաշեն բնակավայրի ներբնակավայրային ճանապարհների տուֆով սալարկում։ Կոտայքի մարզ, Նայերի համայնքի Սարալանջ և Զորավան բնակավայրերի փողոցների արտաքին լուսավորության ցանցի կառուցում 2770 գծամետր ընդհանուր երկարությամբ։ Իմիջիայլոց այս լուսավորության համակարգերի պարագայում մենք այդ խնայող պայմանը դնում ենք, որ խնայող լամպեր տեղադրվեն անպայման, որտեղ իմաց չունեն հին բաներով նորից կառուցել, որ էլի համայնքի վրա էլեկտրակառուցման սակագնի բեռ լինելու։ Ընդ որում էդ էլ ա պետք խրախուսել, հիմա այդ տեխնոլոգիաները կան, երբ որ հենց սյուների վրա արևային ֆոտովոլտային մարտկոցներ են տեղադրվում, ցերեկները լույսը հավաքում ա, երեկոները բանանում տալիս։ Եկեք պայմանավորվենք, որ այս հարցերում ընդհանրապես, պարոն Խաչատրյան, կարծում եմ, որտեղ կա տեխնոլոգիական լուծում, որը հաստատ այդ լարերի գնից, չնայած երևի այդ դեպքում էլ զուգահեռ լարերով էլ արվում, թե միայն դրանցով, ամեն դեպքում, այնտեղ որտեղ կան տեխնոլոգիական լուծումներ, հաստատ 4-5 տարվա ընթացքում էլեկտրաէներգիայի սակագնի խնայողությունների արդյունքում այդ ծախսը դուրս է գալու։ Այսինքն չանենք հիմա նորից նույն համայնքը գա, ասի մի հատ էլ այն լույսերը, որ լեդերով քաշել էի, մի հատ էլ սուբվենցիա տվեք, մի հատ էլ բանի այդ ֆոտովոլտային մարտկոցներ տեղադրենք սյուների վրա։ Շիրակի մարզ, Գյումրի համայնքի 21 փողոցների հիմնանորոգում 8000 գծամետր ընդհանուր երկարությամբ։ Աթոյան, Միասնիկյան փողոցից Մադոյան փողոց, Այգաբաց, 6-րդ շարք, Դեկաբրիստներ, Կարեն Դեմիրճյան, Կիրովականյան, Հովսեփյան, Ղարիբջանյան, Մայակովսկի, Հաղթանակի պողոտայից միջև Աթաբեկյան փողոց, Մատնիշյան, Մեքենավարների, Միասնիկյան, Մսի կոմբինատ, Շահումյան, Չելյուսկինցիների, Ռաստակյան, Ներսես Շնորհալի, Ղուկասյան, 7-8-9-58 թաղամաս, համար 3, համար 11 փողոցներ, Հ. Պարոնյան փողոց, այսինքն բավականի մեծ ծրագիր է, ընդեղ պարոն նախարար խոսել ենք նաև ձեզ հետ, որ հատկապես պետք է ամեն ինչ անել, որպեսզի այս փողոցների սպասարկումը իրականացվի այնպես, որ կատարված աշխատանքը ձմեռը սառույցի տակ չհայտնվի, այս շատ կարևոր է, նաև զբոսաշրջության և այլ տրամաբանություններով։ Արթիկ համայնքի Արթիկ, Հայկասար, Հայրենյաց, Պեմզաշեն, Սարատակ, Վարդակար, Արևաշատ, Հովտաշեն, Տուֆաշեն, Գետապ
բնակավայրերի փողոցների լուսավորության ցանցին լայնում։ Վայոց ձորի մարզ, Եղեգնաձոր համայնքի, Եղեգնաձոր բնակավայրերի թիվ 2 մանկապարտեզ ՀՈԱԿ-ի շենքի ջեռուցման, համակարգի կառուցման և մասնակի վերանորոգման աշխատանքներ, Եղեգնաձոր բնակավայրի թիվ 5 մանկապարտեզ ՀՈԱԿ-ի ՊԱԿ-ի բարեկարգման աշխատանքներ և Մալիշկա բնակավայրի թիվ 1 մանկապարտեզ ՀՈԱԿ-ի վերանորոգման և գազաֆիկացման աշխատանքներ։ Տավուշի մարզ, Իջևան համայնքի Խաշթարակ բնակավայրի ճանապարհների և բակերի հիմնանորոգում ասֆալտապատում։ Այստեղ ենթադրում եմ, որ ոչ բոլոր բակերն են նորոգվել, այսինքն մի հաշվետվության մեջ պետք է մաքսիմալ կոնկրետացնել, թե քանի բակերի։ Այսինքն շարունակվելու է ծրագիրը այս տարի։ Ինքը մի շարք բնակավայրում ծրագիր է եղել, նրանք ավարտել ենք, հերթով վճարել ենք, հիմա այս ծրագիրը, այս մի ենթածրագիրն ենք վճարում կոնկրետ այստեղին, ինքը մեծ ծրագիր է եղել։ Բայց ենթադրում եմ, որ բոլոր փողոցներն ու բակերն են, թե մի հատված, համեցեք պանգանում։ Պարոն վարչապետ, գյուղապետարանի առջևից մինչև դպրոց ընկած հատվածն է։ Բայց այդ պետք է նախորդ տարի հետ ենք արել, ընթացս պետք է նաև շարունակել։ Իջևան համայնքի Սարիգյուղ բնակավայրի ջրամատակարարման համակարգի արդիականացում, Իջևան համայնքի Աչաջուր բնակավայրի ոռոգման համակարգի կառուցում։ Այսքանն էր այս փաթեթով, հենց սա նկատի ունեի իմ ելույթում ասելով, որ մենք պետք է կենտրոնացած մնանք, շարունակենք կենտրոնացած մնալ զարգացման օրակարգերի վրա։ Հարցեր, նկատառումներ, համեցեք։ Շնորհակալություն, եթե կարելի է 2 նյութի մասին ասեմ, իհարկե ուղարկել ենք մարզպետարաններ, համայնքներ, բայց նաև կարծում եմ այսպես խոսենք, խոսքը հետևյալի մասին է, մենք նախորդ տարվանից սկսեցինք սուբենցիոն կարգում փոփոխություն անել և ամեն հաջորդ տարվա ծրագրերը 1 տարի շուտ ունենալ և հիմա մենք արդեն պարոն Խաչատրյանի գլխավորությամբ 23 թվականի բավական ծրագրեր քնարկել ենք և առաջին անգամ է, որ մեր համայնքները փետրվար մարտ ամիսներին սուբվենցիոն ծրագրերի մրցույթներ են կազմակերպում։ Այսինքն մենք բավական ծրագրերը բերել ենք առաջ, հիմա մրցույթներ ենք անում և ամռան գարնան և ամռան ամիսներին արդեն ակտիվ շինարարություն կլինի։ Բայց այս տարվա վերլուծությունները ցույց տվեց, որ նորից խնդիր ունենք նախագծման ժամկետի հետ, մենք նախագծման համար 4 ամիս ժամկետ էինք հատկացրել, և որպեսզի այդ խնդիրները լուծենք ու նախագծող ընկերությունները կարողանան և պատշաճ որակով և ժամանակին նախագծերը ներկայացնեն, հիմա ևս 1 փոփոխություն ենք արել, 24 թվականի հայտերը մենք հուլիսի 10-ի փոխարեն կընդունենք մինչև մայիսի 5-ը։ Մոտ 2 ամիս նորից տեղաշարժ իրականացնելով, այդ 4 ամիս նախագծման ժամկետը դարձնում ենք 6 ամիս, որպեսզի կարողանանք պատշաճ որակով նախագծեր ունենալ, սա նշանակում է, որ մեր համայնքները, մարզպետարանները պետք է հիմա ակտիվ աշխատանք անեն, պլանավորեն 24 թվականին ինչ ծրագրեր են իրականացնելու և մինչև մայիսի 5-ը ներկայացնեն նախարարությունը։ Մյուս փոփոխությունը, որի մասին ուզում էի խոսել, դա մրցութային կարգի մասին է, նախկինում իրականացվում էր 2 փուլով, սկզբնական հայտը բացվում էր, տեսնում էին, որ ընկերություններն են մասնակցել, հետագայում այդ ընկերությունները նաև մասնակցում էին որոշակի քննարկման փուլում, նշում էին, թե իրենցից ով ինչ գնով կանի, նոր հաղթող էր ճանաչվում։ Հիմա մենք այդ փուլերը միավորել ենք և 1 փուլանի մրցույթ է, որը բավական ժամանակ է ենթադրում, որ մենք խնայենք առնվազն 2-3 շաբաթ և ենթադրում է նաև մրցակցությունը բավական լավ կլինի, ինչը կբերի նրան, որ համայնքները բավական գումար կխնայեն։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Սանրոսյան, նաև նախորդ տարիներից մենք խոսել ենք, որ ընդհանրապես շինարական սեզոնից հնարավորինս ոչ մի օր ըստ հնարավորության բաց չթողնենք, հիմա ընթացիկ եղանակային պայմաններում ենթադրվում է, որ շատ տեղերում մեր կապիտալ ծրագրերի կամ սկսվել են կամ շարունակություն, ասենք ճանապարհների ասֆալտապատման մասով և այլն հիմնանորոգման մասով, այդ իմաստով ինչ վիճակ ունենք։ Շինարական առումով իսկապես բավական լավ եղանակային պայմաններ էին, նույնիսկ ձմռան ամիսներին մենք ունենք մի շարք շինարական օբյեկտներ, որտեղ
բացի տոնական օրերից ամանորյա մնացած ամբողջ հատվածում աշխատանքներ են եղել, այս ծրագրերն էլ որ 80 ծրագրերի համար ֆինանսավորել ենք արդեն սուբվենցիոն ծրագրեր, սրանց մեծ մասը ինչ որ բան չէին ավարտել դեպի դեկտեմբեր ամսին եւ այս ամիսներին հասցրեցին ավարտեցին, հիմա վճարում ենք։ Բավական լավ է եղել այդ առումով, հիմա եւ մեծ տարվա ծրագրերից սկսել են արդեն տեսանելի, բավական շատ, բավական շատ տեղերում են սկսված, նաեւ երկու հանգամանքի օգնել դրան, մենք աշնանը շատ ենք մրցույթներ արել եւ շինարական հաղթող ընկերություններ ունենք եւ եղանակային պայմաններն են նպաստում, որ շուտ սկսենք։ Շատ լավ։ Այս տարի, ինչպես նախորդ տարի, պլանավորում ենք առնվազն 500 կիլոմետր ճանապարհ կառուցել կամ վերակառուցել կամ հիմնանորոգել կամ նորոգել։ Եվ համոզված ենք, որ կիրականացնենք։ Շատ լավ։ Այլ դիտարկումներ չունենք, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 34-ը։